բան կասեմ եւ կամփոփեմ։ Շնորհակալություն, պարոն Բաղրամյան, հարգելի գործընկերներ։ Ես կարծում եմ, որ հարցերը եւ քննարկումները եկան ապացուցելու, որ մեր հանրության շրջանում բազմաթիվ արդարացված մտահոգություններ կան եւ հողի վրա խնդիրներ կան։ Ես էլ որպես բաժանորդ, որ խոսեմ, նոր եմ տեղափոխվել մարզ, օրինակ Մասիս համայնք եւ նոր Խարբերդ գյուղ եւ Խայտառակություն։ Թեթև Քամուց ընդհանրապես հոսանքազրկվում է, ինչ հնարավոր է։ Հələ մի հատ էլ, եթե դու որոշել ես, որ արևային պանելներով պետք է հոսանքը գիրառես, առհասարակ մնում ես առանց ջուր եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ սա շարքային քաղաքացիների խնդիրը ամենօրյա։ Ամենօրյա, նրանք ամենօր բախվում են այս խնդիրներին։ Եվ ես որպես ազգային ժողովի պատգամավոր, որ քաղաքական պատասխանատու, երբ որ հոսանք չեմ ունենում, զանգում եմ հետս ու 45 րոպե իմ հեռախոսին ոչ ոք չի պատասխանում, ինձ ընդհանրապես չի հետաքրքրում հետսը, ինչքան ներդրում է արել, քանի հենասյուն է փոխել, լար ինչ որակի է, ինչ հաստության է, ինչ գույնի է, ինձ հետաքրքրում է, որ ես այդ պահին չեմ օգտվում հենց ծառայությունից, որից որ պետք է օգտվեմ, եւ դա գրում է պարբերական բնույթ։ Գործընկերներից էս պարոն Աղազարյանը խոսեց, որ պետք է նաեւ այդ աուդիտի ընթացքում իհարկե ուշադիր լինել, թե արդյոք հենասյուները գնվում են ես գնով, թե ներկայացվում են այլ գնով, բայց ես այստեղ չեմ ուզում խորանալ։ Հարցը կա նաեւ մեկ այլ տեղ, 12000 հատ թիվ ասեց, նշվեց, չէ՞, ոնց որ հենասյուների փոփոխության։ Բայց հարցը առաջանում, եթե մենք խոսում ենք, որ կան համայնքներ, որտեղ տասնամյակներով խայտառակ վիճակ է հենասյուների, եւ մենք մեր աչքի առաջ տեսնում ենք համայնքներ, որտեղ խայտարակ վիճակ չի, բայց ես տեսել եմ, որ հենասյուներ են փոխվում, մենք օրինակ գործ ունենք, որ ներդրումները ճիշտ տեղում չեն կատարվում, արվում են այնտեղ, որտեղ որ հարմար է։ Այս մասով հանձնաժողովն օրինակ ուղղորդում է հեցին, ասի, հարգելի կազմակերպություն, պետությանը անհրաժեշտ է, որ դու այս ներդրումն անես հենց այս տեղում, այս ծավալով, այս ձևով, այս ինչպես է տեղի ունենում, բայց ամենաշատ անհանգստացնող հարցը ինձ իմ համար, որ մնաց բաց, այդ մրցույթներն են հեցի։ Մենք արձանագրում ենք, որ կա մենաշնոր օրենքով 2002 թվականին Ռոբերտ Քոչյանի կառավարման օրոք Հայաստանում ինչ կար չկար վաճառվեց այդ թվում հեցը, եւ այդ պահից սկսած Հայաստանում հեցը ունի մենաշնոր։ Օքեյ, օրենքով։ Բայց օրենքով այդ մենաշնորից ոնց որ թե այդ կազմակերպությունը դուրս է գալիս, մենք արձանագրում ենք, որովհետեւ մենք արձանագրում ենք, որ կան բազմաթիվ մրցույթներ, որոնք կազմակերպում է հեցը, նույն հենասյուների տեղադրման, չգիտեմ, այդ արգղերը, ուրեմն այդ հոսանքի հաշվիչների, որ պատրաստում են դրանք, մասնավոր կազմակերպություններ են, որոնք կարող են մասնակցել մրցույթներին եւ տարբեր ընկերություններ շահել բարբերաբար, օրինակ, ինչը պետքա տենց լինի իմ ընկալմամբ։ Բայց դուք էլ, մենք էլ եւ տարբեր ասեկոսների համաձայն ասում են, որ այդ մրցույթներում միշտ շահում են սեփականատերերի հետ փոխկապակցված անձինք, ինչը ըստ էության դուք էլ չերկեցիք։ Հետո մենք արձանագրեցինք, որ մենք ազատականացնում ենք վաճառքի շուկան եւ ասում ենք մեր քաղաքացիներին, որ սիրելի քաղաքացիներ, 25% ազատականացված է էլեկտրաէներգիայի շուկայի, մեկ էլ հոպ, պարզվում է, որ այդ 25%-ի մեջ ոնց որ թե մի 15-ի մեջ էլի հետը կապ ունի։ Այսինքն մենք մեր քաղաքացիներին ինչ ենք ասում։ Մենք մեր քաղաքացիներին ասում ենք, հեցը ունի միայն բաշխման եւ այլնի մենաշնոր, պարզվում է, չէ, հեցը ունի նաեւ իր տենդերները շահելու մենաշնոր, պարզվում է, չէ, հեցը ունի նաեւ որոշակի արդեն մենաշնորային եւ գերիշխող դիրք նաեւ մեր կողմից ազատականացված հրճակված շուկայում, ինչի մնկալմամբ խնդիր է։ Եւ այստեղ մենք ինչքան էլ աուդիտոր բերենք ներողություն, այդ մրցույթների մասնակցության process-ը չի կարգավորվել, ուստեղ կա հստակ քաղաքական հարց, եւ ես կարծում եմ, որ այսօրվա քննարկումը նաեւ, ես ուզում եմ հասկանալ, 6 տարի մենք գիտենք, չէ՞, հանձնաժողովը 6 տարի է գիտի, չէ՞, որ այդ մրցույթներում ինչ որ մի բան այն չի մեղմ ասած։ Ինչ արել հանձնաժողովը 6 տարիների ընթացքում, որտեվ դա ոչ օրենքի փոփոխության հարց է, ոչ էլ աուդիտի, սա կոնկրետ կոռուպցիա է եւ օրենքի խախտում, եթե ապացուցվի, վերջնականապես հիմնավորվի, որ նման բան կա, ես կարծում եմ, այստեղ մենք լուրջ գործ ունենք եւ իրավապահ մարմինների հետ արդեն գործ ունենք, եթե խոսում ենք մի երևույթի մասին, որտեղ ոչ օրինական ճանապարհներով ես ենթադրում եմ, ինչ որ ենթամշակութային դրամաբանությամբ խոչընդոտվում են այլ տնտեսվարողների մասնակցությունը սեփական անտարերի կողմից։ Շնորհակալություն։